Զոլավոր այս իշուկը վաղ առավոտյան իրար է խառնել ամբողջ Երևանը։ Բանուկ Մյասնիկյան պողոտայում նույնիսկ ավտոբուսներն են չնախատեսված կանգ առանում զեբրանման կենդանուց կադր ունենալու համար։ Դո քշի, Քենեդի, կլնդներդ ուշացա։ Տաքսու վարորդներն առավոտյան են տեսել զեբրի զոլերով ավանակին։ Կենդանին միայնակ կանգնած է եղել այստեղ։ Զեբրան կայնած էր։ Ես էլ ասի զեբրան փախել է, սկզբից մտածեցի արձան է։ Այս բանից պարզվեց, որ էշ է ներկած։ Կենդանաբանական այգու հարևանությամբ է կանգնած եղել իշուկը։ Իրավապահներն ահազանգ են ստացել, թե այնտեղից զեբր է փախել։ Առավոտյան ինձ արթնացրեց այնը, այսպես բան, այնի զանգը, որ պարոն Ասլանյան, ձեր այգուց ոնց որ թե կարծես թե փախուստ է կատարվել, դա հնարավոր չի։ Նոր ազատավանդակում են ապրում Երևանի կենդանաբանական այգու 3 զեբրերը։ Փախչելն անհնար է, վստահեցնում է Ասլանյանը։ Բարձրությունը ավելի քան բավական է այս տեսակի համար, օգտագործած նյութերը լրիվ նոր են, բոլորը որակյալ են։ Օրինակ, այծերը փախուստի ճամփա կարող են գտնել, զեբրերը երբեք։ Ուժեղ անձրևների դեպքում կարող է տենց չնախատեսված դեպք լինի, փլուզում եւ այլ եւ այլն, այդպես դեպքեր հնարավոր է որ լինեն։ Այս դեպքում ուղղակի դա հնարավոր չի։ Մարտի անունով զոլավորն ու իր երկու ընկերուհիները՝ Մոնան ու Մամին, Աֆրիկայի հարավից են եկել Երևան։ Փողոցում հայտնված զեբրանման էշը հեռվից նման է երեքին էլ։ Ներկած ավանակը միևնույնն է, ներկած ժամանակ էլ է մնում ավանակ։ Զեբրերն ու էշերը հեռավոր բարեկամներ են, ասում է կենդանաբանը, բայց մարմնի չափերով, ոտքերի երկարությամբ ու գլխի ձևով տարբերվում են, անգամ երեխաները գիտեն։ Զեբրան ձևոր է, գծավոր չի։ Բայց հերիք է մի լավ նկարչի վրձնի տակ հայտնվի ու էշն էլ կշողա սև ու սպիտակ զոլերով։ Երևի մասնագետ նկարիչ էր, բավականին մանրակրկիտ աշխատանք էր կատարել։ Հայլուրի խմբագրությունը նամակ է ստացել Զեյրո անունով նախաձեռնությունից։ Այդ նախաձեռնությունը պնդում է, թե իրենք են ավանակին ներկել, փողոց հանել, որ մարդիկ խոսեն իրենց խորհրդանիշ զեբրի մասին։ Կենդանաբանական այգում չգիտեն ուր է հիմա զոլավոր իշուկը, մտածում են ով բերել էր, նա էլ տարել է։ Ալբերտ Սերոբյան, Գայանե Մովսիսյան, Միլենա Պողոսյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։